Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցակիցս Օրբելի կենտրոնի փորձագետ, արևելագետ Կարեն Վերանյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Վերանյան, պատերազմը շարունակվում է, բայց այն իր բնույթը որոշակիորեն փոխել է։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանն է սրա մասին ավելի վաղ ասել, նշելով, որ մեր զինված ուժերը նույն ուժգնությամբ, բարդությամբ եւ արագությամբ մարտեր չեն վարում, բայց վարում են բարդ մարտեր լեռներում եւ կիրճերում։ Հասկանանք, մեկ ամիս անց արդյոք թշնամու տակտիկան փոխվել է։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իհարկե ես ռազմական փորձագետ չեմ, շատ այսպես նեղ մասնագիտական գնահատականներ խուսափեմ հնչեցնել, բայց ամեն դեպքում կարող եմ ասել, որ այն առաջին հիմնական ամենամեծ խտությամբ ալիքը, հարձակողական ալիքը ըստ էության իրենց մոտ աստիճանաբար օրերի ընթացքում մսկվելու է, աստիճանաբար դա վերածվելու է շատ ավելի բնականon ռազմական գործողությունների եւ այն հարձակողական թափը, տեմպը, արագությունը, ինչպես ասացի, խորքայնությունն ու խտությունը այդ ծավալը չի լինելու։ Ինչու՞, որովհետեւ պատերազմի վարման ամբողջ տրամաբանությունն է այդպեսին, այսինքն դու չես կարող անընդհատ նույն տեմպով եւ նույն ծավալի եւ տարբեր ուղղություններով միաժամանակ նման խտությամբ, նման ծավալով գործողություններ իրականացնես մի քանի ամիս շարունակ։ Ըստ էության իհարկե դա նաև ենթադրում է, որ փոխվում է նաև մարտավարությունը, փոխվում է նաև ստրատեգիան։ Դա հասկանալի է տրամաբանական, այսինքն հակառակորդը թշնամին փորձելու է ստեղծված նոր իրավիճակում, որը կարող ենք այսպես տեսականորեն պայմանական ասել պատերազմական գործողությունների երկրորդ խոշոր փուլը, փորձում է հարմարվել նոր ստեղծված իրավիճակին եւ փոխել մարտավարությունը, ինչպես նաեւ ստրատեգիական առումով էլ այստեղ փոփոխություններ անպայման կլինեն։ Եվ օրինակ լեռնային շրջաններում մենք տեսնում ենք, որ հատկապես հյուսիսում ըստ էության լուրջ առաջընթաց չի կարողանում ունենալ թշնամին եւ սա պայմանավորված է նաեւ այն հանգամանքով, որ տեխնիկան եւ օդուժը, որոնք աշխատում են թիկունքից հրթիռային հրետանային թիրախավորելուց բացի պետք է ենթադրեն նաեւ զորքի առաջ խաղացում։ Այստեղ խնդիրներ են ունենում, որովհետեւ նախ տեղանքին լավ ծանոթ չեն, հատկապես աղաբեկիչները, եւ երկրորդ շատ դժվար է կտրուկ միանգամից եւ արագ տեմպով գործողություններ իրականացնել լեռնային շրջաններում։ Երևի դրա համար էլ հենց հարավային հատվածն է։ Այո, այնտեղ։ Բայց սա իրենց համար հաջողություն է, թե ես մեկ ռազմական փորձագետի տեսակետ էի այս օրերին լսել, ով ասում էր, որ այո, իրենք մտել են այնպիսի գիծ, որտեղ եթե իրենք անգամ դա հաջողություն են բնորոշում, այդտեղից այդքան էլ մեծ հաջողություն չկա իրենց համար, որովհետև իրենք ավելի խորանալով, ավելի մեծ ծուղակի մեջ կարող են իրենց գցել։ Դա հնարավոր տարբերակ է։ Իհարկե, մեր կողմը, մեր պաշտպանական ուժերը մենք տեսանք, որ մի քանի անգամ շատ խոշոր, այսպես ծուղակ սարքեցին, կատյոլ ասվածը, շատ դասական միջոց է, մեթոդ է, որտեղ իրենք փաստորեն ինքնամոռաց հարձակում են իրականացնում եւ կարող ես դու բացվել երկու կողմից կամ մի քանի կողմից միաժամանակ եւ վերցնել ամբողջությամբ ծուղակի մեջ։ Մի քանի գործողություն իհարկե փայլուն մենք կարողացանք կատարել, բայց ես կցանկանայի նաեւ ուրիշ բան ասել, տեսեք, իրենք ունենալով ինչ որ առաջխաղացումներ տարածքների մասով, ըստ էության դա հարցի երկարաժամկետ առումով կարող է շատ հակասական լինել։ Այսինքն դա միանշանակ չէ, որ իրենք եկել են, առաջ են եկել եւ դա այսպես ստատուս քվո է, որպես ձևավորվելու եւ հաստատվելու։ Հաշվի առնելով բնակլիմայական պայմանները, հաշվի առնելով, որ այնտեղ ըստ էության հիմնական տափաստանային հարթավայրային տեղանք է, շատ մեծ հաջողությամբ ադրբեջանական բանակը, երբ որ սկսի երկարաժամկետ այսպես գործողություններով ներգրավել հետագա ռազմական գործողություններին, սա ենթադրում է, որ իրենք ամենայն հավանականությամբ ունենալով մարդկային եւ տեխնիկայի կորուստներ, մենք շատ լավ հասկանում ենք, որքան էլ նրանք ունեն տեխնիկական եւ մարդկային այսպես թվականակի մեծ
պահուստներ, դրանք անսահմանափակ չեն, ի վերջո դրանք ինչ որ փուլի վերջանալու են։ Հետևաբար գալու է ադրբեջանական զինված ուժերի եւ ռազմական գործողությունում նրանց մսխվելու, ըստ էության խրվելու, ճահիճում խրվելու փուլը։ Եվ այստեղ հետ դարձի ճանապարհել, առաջ գնալու ճանապարհել չկա։ Սա արդեն այն փուլն է, որտեղ մենք կարող ենք որակական առավելություն ունենալ։ Եվ այստեղ, այո, տեսեք, եւ այստեղ է տափաստանային իրենց տափաստանում իրենց առաջխաղացումը տարածքների տեսանկյունից ըստ էության կարող է շատ հակադիր, հակառակ էֆեկտ ունենալ իրենց իսկ համար։ Այսինքն բացասաբար անդրադառնալ եւ մենք ավելի լուրջ հաջողություններ ունենանք, քան իրենք են ունեցել այս օրերի ընթացքում։ Այսինքն մենք բեկում մտցնենք եւ փոխենք ռազմական գործողությունների վարման ամբողջ տրամաբանությունը։ Եվ ըստ էության այդ ինչպես Արցախյան պատերազմի ժամանակ են, չէ՞, հիշում։ Այո, երբ գրեթե Արցախի 1/3-ը եղել է թշնամու ձեռքում, բայց հետո տեսել ենք, թե ինչպիսի ավարտ է ունեցել այդ պատերազմը։ Շատ ավելի վատ օրեր են եղել, շատ ավելի վատ, այսպես ընթացք է ունեցել պատերազմական գործողությունները, եթե ասենք քաղաքական ընդհանուր միջավայրի հանրության տրամադրվածությունները առաջիկա փուլում։ Եվ ըստ էության իհարկե հետագա գործողությունները ցույց տվեցին, թե դիմակայությունը որքան արդյունավետ է աշխատում մեզ համար եւ թշնամու համար։ Ըստ էության մենք կարողացանք բեկում մտցնել եւ պատերազմական գործողությունների ամբողջ ելքը եւ ընդհանուր գործողությունների տրամաբանությունը մեր օգտին շրջել։ Կարծում եմ Ադրբեջանում եւ առաջին հերթին Թուրքիայում դա շատ լավ հաշվարկել էին եւ պատահական չէ, որ այդ սցենարը իրենք մշակել են կարճ բլիցկրիգային հատվածային լոկալ ճեղքում ապահովելու միջոցով խնդիրը լուծել։ Իրենք չեն կարող երկարաժամկետ գործողություններ իրականացնել, այսինքն դա ձգվի 3, 4, 5 ամիս, կես տարի, դա իրենց համար խնդիր է լինելու, որովհետև որքան էլ կան տեսակետեր, որ հիմա մանավանդ հնչում է, որ մի ամիս գործողություններ են ընթանում, բայց Ադրբեջանում հանրային կարծիքը չի փոխվում, այդտեղ ազգային էթնիկ փոքրամասնությունների հետ կապված խնդիրներ չեն առաջանում, այսինքն հեղաշրջման փորձեր չեն լինում։ Դա առաջին փուլն է։ Այս փուլում կարող է նամանավանդ որ Ալիևը որոշակի առաջխաղացում ունի, կարող է սա օգտագործել իր շուրջ հանրային մոբիլիզացիայի համար, բայց դա կամաց-կամաց սպառվելու է, մասնատվելու է, հատվածային տեսք է ընդունելու, այսինքն մենք եթե գործողությունները շարունակվեն երկարաժամկետ բնույթ ստանա, ըստ էության այդ իրավիճակը լինելու է այնտեղ։ Այդ է խնդիրը հիմնական, որ Թուրքիայում եւ Ադրբեջանում մի քանի ամիս շարունակ նախապատրաստել են նման սցենարի, որ ամբողջ ծավալով եւ արագությամբ կարողանան ճեղքում մտցնել ու ոչ միայն անվտանգության գոտու հարցը լուծել, այլ Ղարաբաղի։ Այս տեսանկյունից տապալված է իրենց գործողությունը, բայց մենք շատ կարճ էլ ասեմ, մենք պետք է կիսատ չթողենք այս ամեն ինչը, որովհետև դա աշխատում է Ադրբեջանի եւ Թուրքիայի մշակած սցենարի տրամաբանության մեջ։ Անընդհատ պատերազմ, անընդհատ կիսատ թողած գործողություններ, ինչ որ քաղաքական բանակցությունների խորհրդակցությունների շրջափուլ, կրկին Ադրբեջանը հոխորտում է ռազմական գործողությունների սկսելով սպառնում եւ այս շրջապտույտը անընդհատ իրենց օգտին է։ Մենք պետք է այստեղ հատենք այդ շղթան եւ մեր սցենարը թելադրենք։ Այս փուլում հակառակորդին որևէ ձևով հնարավոր է կանգնեցնել, ինչը կարող է ստիպել Ալիևին դադարեցնել պատերազմը։ Միգուցե Իսրայելը պետք է Բաքվին զենք չվաճառի, միգուցե Միացյալ Նահանգների դատապարտող հայտարարությունն է այստեղ հարկավոր, կամ հենց Թուրքիայի կեցվածքն է հարկավոր, կամ մի բան, որը կզսպի այս ագրեսորին այս փուլում։ Միակ այս պահի դրությամբ արդյունավետ միջոցը տարբերակը մեր դիմակայության ամրապնդումն է ռազմի դաշտում, այսինքն մենք պետք է շատ արդյունավետ հակադարձություն, շատ արդյունավետ դիմակայություն ցույց տանք ադրբեջանական, թուրքական եւ ահաբեկչական խմբավորումներին եւ իրենց զինված ուժերին, եւ սա է միակ զսպող, սա է միակ հակազդող եւ ռազմական գործողությունների այս ամբողջ տրամաբանությունը փոխող տարբերակը։ Իհարկե դա չի հերքում այն հանգամանքը, որ մենք պետք է շարունակենք աշխատել միջազգային հանրության հետ։
անհույս են ցավոք սրտի մասնավորապես Իսրայելի կողմից Զենք չվաճառելու եւ դադարեցման կամ ինչ որ հատվածային դադարեցման հետ կապված հարցերը, որովհետեւ մենք տեսնում ենք, որ անգամ ռազմական գործողությունների օրերին, անգամ աղաղակող փաստերին, որ Ադրբեջանը օգտագործում է իսրայելական ԱԹՍ-ները եւ հարվածային տեխնիկան Արցախի խաղաղ բնակչության, բնակավայրերի գյուղերի թիրախավորման վրա եւ հայկական կողմը դա պաշտոնապես բարձրացնում է այդ հարցը, Իսրայելի կառավարությունը ընդհանրապես ափսոսանք է հայտնում։ Սա ըստ էության խոսում են մասին, որ առաջին հերթին ցեղասպանություն տեսած ժողովուրդը ներկայացնող կառավարությունը առաջին հերթին պետք է արձագանքեր նման իրողություններին։ Մենք տեսանք Կանադայի օրինակը, ամենաբարձր մակարդակով նրանք դադարեցրեցին օպտիկական այդ նկարահանող սարքավորումների առաքումը, մատակարարումը Թուրքիային, որոնք տեղադրվում են Բայրակտար ԱԹՍ-ների վրա, եւ որոնք կիրառվել են, շարունակում են կիրառվել Արցախի ուղղությամբ։ Ըստ էության, սա է հստակ հայտարարությունը, սա է հստակ քայլը, որը շատ ողջունել է։ Իսրայելից նման ակնկալիքներ ցավոք սրտի չկա, եւ մենք կարծում եմ պատերազմական գործողություններից հետո պետք է վերանայենք այն երկրների հետ մեր հարաբերությունները, որոնք ըստ էության ուղղակի կամ անուղղակի թշնամական դիրքորոշում են ընդունել հայկական կողմերի ուղղությամբ։ Մինսկի խմբի համանախագահող երկրներին ինչու չի հաջողվում դադարեցնել պատերազմը, Ֆրանսիային չի հաջողվում, Ռուսաստանին չհաջողվեց, Միացյալ Նահանգների արդյունքն էլ տեսանք։ Տեսեք, այստեղ ըստ էության զարմանալի ոչինչ չկա, որովհետև այդ ամեն ինչի հետևում, այսինքն այդ քաղաքական խորհրդակցությունների, այդ միջնորդական առաքելության ամբողջ գործընթացի հետևում կանգնած է Թուրքիան եւ անձամբ Էրդողանը։ Մենք տեսնում ենք, որ առաջինը Մոսկվան, երկրորդը Ֆրանսիան եւ երրորդը վերջին հրադադարի հետ կապված պայմանավորվածությունը երեք երկրներում տեղի ունեցավ եւ նրանց միջնորդական առաքելության, որոնք երեքն էլ ներկայացնում են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը։ Եվ այսօր ով է շարունակում բարձրաձայնել այն խնդիրը, որ պետք է ձևաչափը փոխվի, պետք է բանակցային նոր ձևաչափ ստեղծվի, ով է այդ շահագրգիռ կողմը, իհարկե Թուրքիան։ Հետևաբար եւ այստեղ զարմանալի ոչինչ չկար եւ չեր էլ մեծ ակնկալիքներ էլ չկային, որ ըստ էության Ադրբեջանը կարող է պահպանել հրադադարի շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունը, ինչու, որովհետեւ եթե նույնիսկ Ալիևը նման ցանկություն հայտներ, Էրդողանը չէր թողելու։ Եվ պատահական չի, որ այս ընթացքում այն ակնկալիքները, որ Էրդողանը ուներ ռազմական գործողությունների բերումով եւ այդ համատեքստում նաև հնարավորություն ստանալ Ռուսաստանի հետ կամ Իրանի հետ համատեղ ստեղծել նոր ձևաչափ, ինչը մենք տեսանք, որ Ռուսաստանը ըստ էության մերժեց։ Այս ակնկալիքները չեն Աստանայի ձևաչափն է հիշատակում։ Այո, Չավուշօղլուն, եթե հիշում եք, ռազմական գործողությունների առաջին օրերին սկզբում դիմեց Լավրովին փոխելու ձևաչափը եւ պատասխանը շատ հստակ էր, առանց ենթատեքստերի, ըստ էության մերժվեց այդ առաջարկը եւ շատ հասկանալի պատճառներով։ Հիմա Էրդողանը ինչ է անում։ Նման իրավիճակում փորձում է սրել էլ ավելի սրել հարաբերությունները Արևմուտքի հետ, էլ ավելի սրել հարաբերությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հետ, բացահայտ անձնական վիրավորանքները հարցնում Ֆրանսիայի նախագահ Մակրոնին, այսպես մատը թափ տալիս Միացյալ Նահանգների վրա։ Եվ այստեղ ես առաջին հերթին խնդիր եմ տեսնում հենց այդ երկրների դիրքորոշման, հենց այդ երկրների հնարավորությունները չօգտագործելու եւ մասամբ օգտագործելու հետ կապված, որովհետեւ եթե ոչ Միացյալ Նահանգները որպես գերտերություն, որը ՆԱՏՕ անդամ է, Թուրքիայի հետ ի թիվս Թուրքիայի, եթե ոչ Միացյալ Նահանգները, ապա որ պետությունը կարող է շատ ավելի լուրջ, լայնածավալ խորքային ազդեցություն եւ լծակներ գործադրել։ Գուցե Ռուսաստանը միջուկային տերություն համարվելով միթե հնարավոր չէ գոնե ռուսական կողմից ճնշել Թուրքիային։ Ռուսաստանը արդեն շատ հստակ քաղաքական խորհրդակցությունների դաշտից խնդիրը բերեց արդեն պաշտպանական անվտանգության տիրույթ, որովհետև շատ հստակ հասկացվեց Էրդողանի կողմից, որ իրենք խաղալու են իրենց խաղը եւ Ռուսաստանը այս փուլում չի գնալու որևէ պայմանավորվածության, որովհետեւ ըստ էության քաղաքական բոլոր նախաձեռնությունները խախտում են Էրդողանի կողմից։
Ռուսաստանը զսպում է իհարկե ռազմական անվտանգային ուղղություններով Ադրբեջանը եւ Թուրքիայի, հատկապես Թուրքիայի ախորժակը, մենք չմոռանանք, որ այս օրերի ընթացքում Ռուսաստանը շատ ակտիվ հակաաբեկչական գործողություններ իրականացում Սիրիայում եւ Թուրքամե այնտեղ տարբեր գոտիներում ներկայացված արմատավորված Թուրքամե Թուրքիայի հովանու ներքո գործող ահաբեկչական խմբերը, որջերը ըստ էության ոչնչացվում են։ Սա ուղիղ հարված Էրդողանին եւ Էրդողանը պատահական չէ, որ երեք իր նախաձեռնությամբ փաստորեն հերախոսազրույց ունեցավ Պուտինի հետ։ Այստեղ մտահոգությունը ակնհայտ է։ Այսինքն ստիպված էր, ես կարծում եմ, որ ստիպված էր զանգ կապ հաստատել ռուսական կողմի հետ։ Կարծում եմ միգուցե ենթադրում եմ նաև, որ այդ խոսակցության ընթացքում հերթական անգամ Էրդողանը փորձել է երկխոսություն հաստատել Ռուսաստանի հետ, դուրս մղել Արևմուտքին եւ այս խնդիրները, ինչպես օրինակ Սիրիայում, Լիբիայում, նաև լուծել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում։ Եվ ռուսական կողմը դեմս Պուտինի այնտեղ հստակ հաղորդագրության մեջ, Կրեմլի տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ ըստ էության մտահոգություն է արտահայտում կրկին ահաբեկչական խմբերի տեղափոխման հետ կապված։ Այսինքն Ռուսաստանը այդ գիծը բռնել է։ Սա մեր դիվանագիտական կորպուսի կարևոր հաղթանակներից մեկն էր, այսինքն այդ թեզը շրջանառելը, որ Թուրքիան ըստ էության մեծ խմբերով, խմբականակներով տեղափոխում է ահաբեկիչներ Ադրբեջան։ Պարոն Վերանյան, մի ուշագրավ բան էլ կա Պուտին-Էրդողան հեռախոսազրույցի մեջ, սա տեղի ունեցավ այն ժամանակ, երբ նախորդ օրը Ադրբեջանը հրետակոծել էր Մեղրի Իրան-Հայաստան սահմանը։ Հնարավոր է այստեղ եւս մտահոգություններ կան, թեկուզ ռուսական կողմի մոտ, որ կարող է Հայաստանի վրա եւս հարձակում լինել, չէ՞ որ գաղտնիք չէ, որ Թուրքիան ցանկանում է Նախիջևանի հատվածով կապ հաստատել Ադրբեջանի հետ։ Միանշանակ համաձայն եմ, հենց առաջին մտահոգությունը Հայաստանից բացի, Արցախից բացի ունի ռուսական կողմը։ Ինչու՞, որովհետև մենք պետք է շատ լավ հասկանանք, որ սա ոչ միայն ուղղված էր այս հարձակումը, ոչ միայն ուղղված էր Հայաստանի դեմ, այլ այս հարձակումը նաև ուղղված էր Ռուսաստանի դեմ։ Մենք գիտենք, որ ռուս սահմանապահները հայ սահմանապահների հետ համատեղ իրականացնում են ոչ միայն Թուրքիա, այլև Իրանի հետ Հայաստանի սահմանի պաշտպանությունը։ Եվ այս տեսանկյունից իհարկե թիրախավորելով հայ-իրանական սահմանը, սա հստակ ուղերձ է նաև Թուրքիայի կողմից ուղղված դեպի Ռուսաստանը։ Եվ այստեղ շատ հստակ է Ռուսաստանի արձագանքը շատ զգայուն եւ շոշափելի է, որովհետեւ Ռուսաստանը եթե տեղի տա նման ոտնձգություններին, նման մարտահրավերներին, ըստ էության կարող ենք ասել, որ ոչ միայն կարող է էապես թույլատնել իր դիրքերը Հարավային Կովկասում, այլև լուրջ խնդիրների, անվտանգային լուրջ խնդիրների առջև է կանգնելու Հյուսիսային Կովկասում հետագայում։ Եվ այդ process-ները արդեն տեղի ունենում ահաբեկչական խմբերի տեղափոխման տեսքով դեպի Հյուսիսային Կովկաս։ Այդ ալիքը տարածվելու է։ Դա Թուրքիայի ձեռագիրն է եւ Ռուսաստանը շատ հստակ այդ ուղղությամբ աշխատում է։ Այո, միանշանակ ուղղված էր այդ ամենը Հայաստանի դեմ, ուղղված էր այդ ամենը Ռուսաստանի դեմ։ Ի վերջո Ռուսաստանը միգուցե չի ցանկանում ուղղակիորեն ներգրավվել այս ամենում, չէ՞ որ դա էլ կարող է լինել։ Դա Ռուսաստանի գործելավոճն է, Ռուսաստանը փորձում է հնարավորինս կառուցողական դիրքորոշում որդեգրել եւ ըստ էության այսպես բացահայտ կերպով աղաղակող գործողությունների տրամաբանությամբ չառաջնորդվել, այլ անել հստակ գործողություններ չհայտարարելով դրա մասին կամ հայտարարելով լրիվ այլ բան, իրականացնել մեկ ուրիշ բան։ Սա է խնդիրը եւ այստեղ կարեւոր է նաեւ հասկանալ, որ իհարկե Ռուսաստանի միջամտությունը թե քաղաքական խորհրդակցությունների տեսքով, թե անվտանգային հարցերում ներգրավվածությունը ողջունել է եւ դրական է։ Բայց մի կարևոր հանգամանք էլ կա, ինչպես տարբեր միջազգային առաջատար խաղացողներ, Միացյալ Նահանգները վերցնենք տարբեր երկրներ, Ռուսաստանը ունի նաև իր առանձին շահերը եւ այնպիսի դիրքորոշում գործողություններ չի անում, որ մեկընդմիշտ Իրանից Ռուսաստանից օտարի Ադրբեջանը կամ Թուրքիայի հետ դիմակայությունը բերի շատ ավելի ճգնաժամային իրավիճակի։
Ամեն դեպքում Ռուսաստանը փորձում է նաև այս ստեղծված իրավիճակում օգտագործել թուրքական խաղաթուղթը Արևմուտքի հետ հարաբերությունների դասավորման տեսանկյունից։ Այս շատ կարևոր է հասկանալ, որ մենք չունենանք պատրանքներ, չունենանք սուբյեկտիվ պատկերացումներ, բայց եւ հակառակը չթերագնահատենք Ռուսաստանի եւ այլ միջազգային խաղացողների արձագանքները, դերը, նշանակությունը այս ամբողջ ստեղծված իրավիճակում։ Իրանը եւս խոշոր ուժեր է կենտրոնացրել Արցախի հատվածի սահմանում եւ նաեւ Նախիջևանի հատվածի սահմանում եւ միևնույն ժամանակ հստակ հայտարարել է, որ թույլ չի տա աշխարհաքաղաքական սահմանների փոփոխություն։ Սա նշանակում է, որ Իրանը եւս չի բացառում, որ կարող է նաեւ հարձակում լինել Հայաստանի Հանրապետության սահմանի վրա, նույն տրամաբանությամբ, որի մասին քիչ առաջ խոսեցինք։ Այստեղ երկու կարևոր հանգամանք առանձնացնել, նախ աղաբեկիչների գործոնը։ Տվյալներ կան, փաստեր կան, որ Թուրքիան մեծ թվով ահաբեկչական խմբեր է կուտակել նաև Նախիջևանի հատվածում։ Այսինքն դրանց մի մասը կարող են Թուրքիայի ուղղակի ցուցումով, մենք գիտենք, որ այդ ահաբեկիչները Թուրքիային են ենթարկվում, այնտեղից են վարձատրվում։ Թուրքիայի Էրդողանի ուղղակի ցուցումով հրահրեն իրավիճակը նաև Իրանին ներքաշելու տրամաբանության ցանկությամբ։ Այս տեսանկյունից իհարկե Իրանում շատ հստակ են եւ շատ զգայուն են նման գործելավոճի նկատմամբ։ Եվ երկրորդ Իրանում շատ հստակ պատկերացում եւ մտավախություն կա այն հարցի շուրջ, որ ամեն դեպքում այս ռազմական գործողություններում անկախ նրանից Իսրայելը զենք է մատակարարում Ադրբեջանին, դա նավթ զենքի դիմաց այս գործարքի տրամաբանությունն է աշխատում թե ոչ, այսինքն նկատի ունեմ զուտ սպառազինման խնդիր չի։ Իրանում շատ լավ հասկանում են, որ Իսրայելը ունի շատ հեռահար եւ հեռուն գնացող նպատակներ ընդդեմ Իրանի։ Ստեղծել անկայուն վիճակ հարավային Կովկասում, Իրանի անմիջական սահմանի երկայնքով եւ մենք գիտենք, որ այդ ԱԹՍ-ները, իսրայելական արտադրության ԱԹՍ-ները ղեկավարում են իսրայելցի շատ հմուտ փորձառու մասնագետները եւ ամենևին պատահական չէ, որ դրանք երբեմն սկսել են եւ ես կասեի շատ հաճախակի սկսել են հատել Իրանի օդային տարածքը։ Սա կարծում եմ այդ սադրիչ գործողությունների տրամաբանության մեջ է մտնում։ Այսինքն Իսրայելը անուղղակի կերպով ներգրավված է այն ամենում, ինչ այսօր տեղի ունենում Ադրբեջանի թեթև ձեռքով եւ Թուրքիայի ուղիղ միջամտությամբ։ Եվ սա ըստ էության ուղղված է նաեւ Իրանի դեմ։ Եվ այստեղ պատահական չեմ համարում, որ Իրանի ու Ռուսաստանի միջև խորհրդակցությունները եւ գործողությունների նախապատրաստման եւ հնարավոր սպառնալիքների արձագանքման ամբողջ նախապատրաստական գործընթացը գրեթե համատեղվում է։ Փորձ է կատարում դրանք կոորդինացնել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս Օրբելի կենտրոնի փորձագետ Կարեն Բերանյանն էր։